երկու դիվանագետ խոսել են ու կրակել են քաղաքական թնդանոթները։ Բելգիայում Ադրբեջանի դեսպան Վագիֆ Սադիկովը սպառնացել է սպանել Եվրամիությունում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանին։ Նրանք իրար տեսել են Բրյուսելի Թանգլա հյուրանոցում Թուրքիայի ազգային տոնի առիթով կազմակերպված ընդունելության ժամանակ։ Հայաստանի դեսպանատունը Բելգիայում այլ երկրների դիվանագիտական ներկայացուցիչներ ու Եվրամիություն պաշտոնական բողոքնամակներ է գրել՝ տեղեկացնելով Սադիկովի սպառնալիքների մասին։ Պոլիտիկոյի տեղեկություն այսօր խորհրդարանում հաստատել է Հայաստանի փոխարտ գործնախարար Պարույր Հովանիսյանը։ Ընդունելության ընթացքում վիրավորանքներ էր եւ սպառնալիքներ, որի վերաբերյալ հայտնել ենք բելգիական կողմին հայտագրով, ինչպես նաեւ Եվրամիությանը, եւ այդ հարցով ինք արդյունքով հետաքննում է տեղի ունենում։ Իսկ արձագանք դեռ չկա եւ դեռեւս ոչ, պարզապես պաշտոնապես հայտնել ենք այս իրավիճակի մասին։ Էկոնոմիկայի նախարարը մամուլից է իմացել հայ դեսպանի հասցեին ադրբեջանցի դիվանագետի սպառնալիքների մասին, մեկնաբանություն չունի։ Մամուլից եմ տեղեկացել, պետք է քննվի, պարզաբանվի, որ ես այլ տեղեկատվություն չունեմ եւ ինձ թույլ չեմ տա մամուլից ստացած տեղեկատվության հիման վրա եզրակացություն անել։ Հայ ու ադրբեջանցի դիվանագետների մասնակցությամբ սկանդալի մանրամասները հայտնի չեն։ Ինքը Սադիկովը Պոլիտիկոյի հետ զրույցում հերքել է միջադեպը ու մեղադրանքները անվանել ծիծաղելի։ Այս միջադեպը հաստատում է այն, ինչ մենք ասում ենք ադրբեջանի բանակցային օրակարգում, չկա, որ ոչ մի չկա իրավունքների փոխզիջում, չկա հանդուրժողականություն հայերի գոյության նկատմամբ։ Վարդանյանը չի բացառում, որ ադրբեջանի դեսպանի սպառնալիքների պատճառը կարող է լինել այդ միջոցառմանը Եվրամիությունում Հայաստանի դեսպանի մասնակցության փաստը։ Ինչ գործ ունի Հայաստան ներկայացուցիչը Թուրքիայի Հանրապետության օրվան նվիրված միջոցառմանը, ադրբեջանի համար այդպիսի արձագանք հիմն կարող է լինել անգամ յան ազգանունը։ Պոլիտիկոն գրում է, որ 44-օրյա պատերազմից հետո առաջին անգամ է Հայաստանի դեսպանին տոնական ընդունելության հրավիրել Թուրքիան։ Ես միայն հույսով եմ, որ անկախ իմ վերաբերմունքից բոլոր այս պահին այս իշխանության շարի առաջնորդների նկատմամբ հույսով եմ, որ այս դրվագով հետաքննություն չի իրականացվի հայ դեսպանի նկատմամբ ու չգիտեմ, որևէ պատճական միջոց իր նկատմամբ չի մանանի, կիրառվի նոր մեր բարեկամական Նիկոլ Փաշինյանի նոր բարեկամների, նոր ձեռքբերված բարեկամների հետ հարաբերությունները փչացնելու մեղադրանքով։ Եթե հայ դիվանագետը որպես հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղված քայլ է հրավիրվել թուրքական միջոցառմանը, ապա այդ օրը ադրբեջանցի դեսպանի սպառնալիքները ցույց են տալիս, թե իրականում ուր է հասել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը, թե որքան է մոտ խաղաղությունը։ Դիվանագիտությունը նրա համար է, որ բռնություն չլինի։ Եթե դեսպանը սպառնում է հաշվեհարդարով, դուք պատկերացրեք ադրբեջանի մնացած գործիչները, ինչ դրամադրվածություններ ունեն եւ ինչ պլաններ ունեն։ Այս միջադեպը եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու, որ Ադրբեջանը Հայաստանի հետ խաղաղություն կնքելու որևէ նպատակադրում չունի, լսեք իրաց դիվանագետինով սպառնում է դիվանագետին կյանքի ցրկեր, եւ երկրորդը չկա բանակցային գործընթաց։ Կա բանակցային գործընթաց, այսօր խորհրդարանում պնդել է Հայաստանի փոխարտ գործնախարարը։ Մի խոսքով ամեն ինչ լավ է հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացում ըստ հայրենի իշխանության։ ԿՊԱ-ական Գևորգ Պապոյանի համոզմամբ սահմանազատման գործընթացը ապացուցում է, որ Հայաստանը միայնակ կարողանում է իր շահն առաջ տանել։ Հայաստանի օկուպացված տարածքներից ադրբեջանցիների դուրս գալու հարցը անպայման քննարկվելու է այսօր, վաղը, 2 տարի հետո։ Սահմանազատման սահմանագծման պրոցեսում այդ հարցը անպայման քննարկվելու է, թե այսօր, թե վաղը, թե 2 տարի հետո, այսինքն որ փուլում կհասնենք, դա չեմ կարող ասել։ Սյունիքի մարզպետն էլ չի կարող ասել, թե երբ ադրբեջանական զորքերը կլքեն մեր տարածքները նաև Սյունիքում, բայց վստահ է, հետ կքաշվեն ադրբեջանցիները, ու սա ամենևին էլ հավատի հարց չէ։ Դուք հավատո՞ւմ եք, որ նրանք սահմանազատման արդյունքում դուրս կգան Հայաստանի տարածքից։ Հավատի մասին չի խոսքը, այդպես պետք է լինի։ Ինչ կապ ունի հավատը, հավատում ենք թե ոչ։ Մենք ողակի գործընթացներին պետք է նայենք։ Ասում է, որ դուրս չեն գալիս։ Տիլի Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։